Անցած շաբաթ և կիրակի օրերին տեղի ունեցած երկօրյա համագումարի արդյունքում կոմպոզիտորների և երաժշտագետների միությունը նոր ղեկավար ունեցավ։ Փակ գաղտնիք քվեարկությունից հետո նախագահի երկու թեկնածուներից կոմպոզիտոր Արամ Սաթյանը ստացավ 43 ձայն, իսկ միությունը 1991 թվականից ղեկավարած Ռոբերտ Ամիրխանյանը ստացավ 41 ձայն։ Այսպիսով ամփոփվեց միության համար մի ողջ ժամանակաշրջան և սկսվեց նորը։ Մեր օրերում հազվադեպ մի երևույթ է, երբ ընտրություններում հաղթում է հիմնական թեկնածուին մրցակից կամ ընդդիմադիր թեկնածուն, բայց ինչպես այսօր մեր ռադիոկանին տված հարցազրույցում շեշտեց միության նորընտիր նախագահ արվեստի վաստակավոր գործիչ Կոմիտասի համայն կոնսերվատորիայի պրոֆեսոր Արամ Սացյանը, ինքը համաձայն չէ ընդդիմադիր թեկնածու արտահայտության հետ։ Ինձ ով որ ուրեմն ձայն տվեց, բոլորը ստեղծագործողներ էին։ Նրա համոզմամբ միության նախագահ երկօրյա այս աղմկահարույց ընտրություններում հաղթեց ճիշտ մտածելակերպը, որովհետև բոլորը ուզում են նոր փոփոխություններ, նրանք ուզում են նոր քամիներ լինեն և նոր մտածողություն մտնի մեր իրականության մեջ։ Միության երկօրյա համագումարն անցավ փոխադարձ վեճերի անհամաձայնությունների մտնոլորտում։ Թեկնածուից յուրաքանչյուրն իհարկե նախորդ ներկայացրել էր ծրագրերը։ Ներկայացրեցի մի բուկլետ, որտեղ կար իմ նախընտրական ծրագիրը։ Սա էլ էր աննախադեպ երևույթ, երբևէ չէր եղել, որ մարդիկ կարդան, մտածեն, առաջարկեն, հասկանան։ Ես կարծում եմ, իմանալով ինձ, որ այն ինչ որ գրված է բուկլետում, ես անպայման պետք է իրագործեմ։ Ըստ Արամ Սաթյանի, սակայն իր ամենամեծ պարտավորությունն այն է, որ միությունում պարակտում չլինի, որ երիտասարդները ներգրավեն միության աշխատանքներում, որ լսելի լինի միության յուրաքանչյուր անդամի ձայնը, կարծիքը, առաջարկը, իսկ միության ղեկավարներն էլ հնարավորինս նպաստեն կոմպոզիտորների սոցիալ-տնտեսական, ֆինանսական իրավիճակի ռեալ բարելավմանը։ Անհարմար է, օրինակ, նույն կոնսերվատորիայում ես պրոֆեսոր եմ, որ պրոֆեսոր ստանա 51-52,000 դրամ աշխատավարձ, անհարմար է։ Մեր զրույցի ընթացքում միության նորընտիր նախագահին շնորհավորելու եկան իր գործընկերներն ու ուսանողները։ Ուզում եմ ասեմ, որ արդարությունը հաղթեց։ Սա հաճախ չի պատահում մեր վերջին պատմության ընթացքում, վերջին ժամանակների։ Շատ ուրախ եմ, որ տեղի ունեցավ, որտեղ սա փրկությունն է մեր երաժշտության։ Համոզված եմ, որ մեր կոմպոզիտորների միությունը հիմա լիարժեք կաշխատի, կոմպոզիտորները լիարժեք կշնչեն, աղ չեն ունենա, այլ միայն հարգանք կունենան դեպի ղեկավարը։ Կարծում եմ, որ կլինեն փոփոխություններ և կարծում եմ հիմա ամեն ինչը կլինի թափանցիկ։ Դե իսկ կոնսերվատորիայի ուսանողները, կոմպոզիտորական բաժնի ուսանողները շեշտում էին, որ կոմպոզիտորների միության դուրն այլևս իրենց համար մշտապես բաց կլինի։ Մեկ արտահայտությամբ նշեմ, որ կարծում եմ միությունը ստեղծագործաբար կսկսի շնչել, այդքան։ Ой, այն նախ, որ մենք կարող ենք մտնել միություն, մեր կարիքը կլինի։ Ինչ է, հիմա չի կարողանում։ Չէ։ Դες այնտեղ չէին սпасում։ Բացարձակ, դրա կարիքը չկար։ Բայց փորձել եք մտնել։ Փորձեր չեն կար, որտեղ միչև մեզ փորձեր արվել են ու ձախողվել են։